Բաբկեն Թունյան, համեցեք։ Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանին, եւ այս հարցը տալու համար ինձ ոգեշնչել է ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը, որը որ պետական պարտքի մասին էր հարցնում։ Մասնավորապես հարցնում էր, կա արդյոք վերլուծություն, թե ինչպիսին կլիներ Հայաստանի տնտեսությունը, եթե մենք պետական պարտք չներգրավենք։ Այդ թեման ի դեպ այսօր էլ է շարունակում, եւ ես պաշտոնական հարցում եմ ուղարկել ֆինանսների նախարարությանը։ Ու ես ընթերցեմ այդ հարցումը։ Հարգելի պարոն Հովհաննիսյան, շարունակելով մեր ընդդիմադիր գործընկերների բարձրացած թեման, խնդրում եմ մոդելավորել եւ ասել, ինչ կլիներ Հայաստանի տնտեսության հետ, եթե Հայաստանում մինչեւ 2018 թվականը շուրջ 30 տարի ընտրությունները չկեղծվեին, համակարգային կոռուպցիա չլիներ, բոլորը հավասար լինեին օրենքի առաջ, անպատժելիություն չլիներ, եթե ունենայինք նորմալ կրթական համակարգ, եթե գիտությանն ու գիտնականներին պատշաճ ուշադրություն դարձվեր, եթե պետական պաշտոնյաները դոլարային միլիոնատերեր չդառնային, եթե լիներ իրական մրցակցություն, եթե չլիներ հոկտեմբերի 27 ու մարտի 1 եւ վերջապես եթե Հայաստանի Հանրապետությունը ունենար ազնիվ անկաշառ պետականամետ իշխանավորներ։ Հիմա ես մինչեւ այսօր պատասխան չեմ ստացել, կարող է թվացել է, թե այս հարցը տենց հռետորական է, բայց ամենևին ոչ, որովհետեւ կան տարբեր տեսություններ, որոնք ապացուցում են, որ ժողովրդավարության մակարդակը, կոռուպցիան ու մնացած բաները ուղիղ ազդեցություն ունեն տնտեսության վրա, եւ բացի դրանից ուզում եմ նշել, որ լավ, մնացածը արձագանքի ժամանակ ասեմ։ Դե ուրեմն հարցին կպատասխանի Ուզում եմ նշել, դա կներեք, որ ֆինանսների նախարար։ Մենք անցած 30 տարվա Պարոն Թունյան, թույլ տանք գա, լավ, արդեն կխոսեք էլի իրար հետ։ Խնդրեմ, պարոն Հովհաննիսյան, համեցեք։ Թե չէ այդքանը հիշել կլինի։ Գա։ Շնորհակալություն, պարոն Թունյան, նախ հարցի համար, հետո հետաքրքիր ձևակերպված խնդրի, որը մեր համար հետաքրքիր վերլուծության նյութ էր։ Նախ ընդհանուր առմամբ ասեմ, որ մենք մի մոդել ենք կիրառել այս վերլուծությունը անելու համար, վերաբերում է պարտքին։ Սա արել ենք Արժույթի միջազգային հիմնադրամի վերջին մեթոդաբանություններից մեկով, որի վերլուծությունը ցույց է տալիս, որ եթե մենք պարտքի մեջ պարտքը կապիտալ ծախսերի մեջ ներդնելով մեկ միավորի դիմաց ստանում ենք 1.4 արդյունք։ Եվ եթե մենք օրինակ նայում ենք վերջի տարիներին վերցրած պարտքի չափը եւ համեմատում ենք մեր տնտեսական աճը, ապա եթե այս մոդելով մենք այս մոդելով ստանայինք արդյունք, ապա մեր տնտեսական աճը այս տարիներին պետք է լիներ 26.9%, բայց իրականում այդ աճը 2018 թվականից սկսած ավելին է եղել 40%-ից։ Այսինքն կարելի է ասել, որ մենք այս մոդելի կիրառության հետևանքով միջին վիճակագրական արդյունք ստանալու փոխարեն ստացել ենք էլ ավելի բարձր արդյունք եւ այստեղ ուզում եմ մեջբերել նաև այստեղ հնչեցրած մեկ այլ միտք, որ այն աճը, որը մենք ունեցել ենք վերջի տարիներին, ձևավորել է մեր համար, մեր բոլորի համար այնքան հավելյալ եկամուտ, որ մենք կարող ենք այդ ամբողջ պարտքը մարել 1.5 տարվա ընթացքում։ Ինչ վերաբերվում է կոռուպցիային, այստեղ մի ավելի հետաքրքիր վարժություն ենք արել եւ վերլուծել ենք բոլոր այն երկրների ինդեքսները, որոնք ունեն կոռուպցիայի ավելի ցածր մակարդակ, նայել ենք իրենց տնտեսական աճերը ինչպիսին են, իրենց հնայի աճերը ինչպիսին են եւ փորձել ենք մոդելավորել, հասկանալ, օրինակ, եթե այդ տարիների ընթացքում Հայաստանը ունենար ցածր կոռուպցիա կամ չունենար ընդհանրապես կոռուպցիա, ինչպիսին կլիներ այդ աճը, եւ այս վերլուծությունը մեզ ցույց է տալիս, որ օրինակ 2002-ից 2008 թվականներին կոռուպցիայի եւ անարդարության մակարդակը տուգանել է մեր մեկ մարդուն բաժին ընկնող ՀՆԱ-ն մոտավորապես 8000 դոլարով։ Եվ այսինքն, եթե այդ գումարը, եթե Հայաստանում չլիներ կոռուպցիա եւ անարդարություն, ապա այդքանով ավել կլիներ մեկ մարդուն բաժին ընկնող ՀՆԱ-ն։ Թույլ տանք արձագանքի, ժամանակը ավարտվել է։ Խնդրեմ, պարոն Թունյան։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Ըստ էության դուք պատասխանի մեծ մասը նվիրեցիք պարոն Խաչատրյանի հարցին պատասխանելուն, ինչը էլի շատ կարևոր է։ Հիմա իմ հարցի մասով կոռուպցիան այդ բազում հանգամանքներից ընդամենը մեկն է, եւ ինչի համար է այդ հարցը տվել, որովհետեւ մենք անցած 25-30 տարիներին քաղաքական գնահատական տվել ենք, իրավական գնահատական տվել ենք ու շարունակում ենք տալ, բայց տնտեսական կամ տնտեսագիտական գնահատական չենք տվել։ Դրա համար այս առումով միայն կոռուպցիան չի, ինստիտուտները կայացած չեն եղել, էլի լիքը հանգամանքներ կա, ժողովրդավարության առումով ամենավերջին տեղերում ենք եղել, եւ շնորհակալ կլինեմ, եթե մի քիչ էլ ռեսուրսներ դնեք ու մեզ թեկուզ մոտավոր պատկեր ցույց տաք, որ մենք փորձենք հասկանալ։ Ի դեպ, նաեւ հարցման մեջ նշել էի, որ եթե դժվարություն կունենաք մոդելների ընտրության հարցում կամ կոնկրետ գիտական վերլուծությունների հարցում, կարող եք դիմել Հայաստան Դաշինքի հանճարեղ պատգամավորներից ցանկացածին, համոզված եմ իրանք ձեզ այդ հարցում կօգնեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թունյան։ Հետաքրքիր վարժություն է, ես չէի ասի, որ սրա համար հայտնի մեթոդաբանություն կա, մենք ինքներս ենք այս մոտեցումը ցուցաբերել, նայել ենք 4 ինդեքսներ, որոնք կոռուպցիայի կանխարգելման ինդեքսն է, օրենքի գերակայության ինդեքսն է, ձայնի եւ հաշվետվողականության եւ Ջինի գործակիցն է, որը ճշգրտել ենք նաև գնողունակության համարժեքով, որպեսզի կարողանանք ստանալ, կարող ենք այս վարժությունը ավելի լավարկել, որպեսզի կարողանանք ստանալ լավ տվյալներ։ Ուղղակի այստեղ խնդիրը այն է, որ մենք տարբեր երկրների հետ համեմատություն իրականացնելու համար համեմատությունները անում ենք օգտվելով Համաշխարհային բանկի եւ Արժութի միջազգային հիմնադրամի վիճակագրական տվյալներից, որի ամբողջական համադրելի տվյալներ կան մինչեւ 2022 թվականը, հետեւաբար վերջի տարիների համար, այսինքն մեր համար կիրառելի ուրեմն վիճակագրությունը ամբողջական չէ, բայց հետագայում այս վարժությունը կանենք, ձեզ էլ հետաքրքրության պարագայում իհարկե այս նյութը կուղարկենք եւ կարող ենք առանձին հանդիպել, քննարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։